Ensuite, Evan Pogosyan. Սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովում վերահսկիչ պալատի ներկայացրած ոլորտային հաշվետվություններում, ինչպես նաև մարդու իրավունքների պաշտպանի տարեկան զեկույցում վեր են հանվում բազմաթիվ խնդիրներ, որոնք անմիջականորեն կապված են պետական կառավարման ոլորտներում առկա կոռուպցիոն դրսևորումների հետ։ Այդուհանդերձ, ինչպես նախորդ տարիների փորձն է ցույց տվել, բացահայտումները մնում են հաշվետվության մակարդակում և ոչ ավելի։ Բացահայտումների վերաբերյալ վերահսկիչ պալատայի նախագահին ուղղված մեր բոլոր հարցերը ունենում են մեկ պատասխան. դատախազությունը գործ է հարուցել, սակայն վաղուց ակնհայտ է, որ այդ բացահայտումներն իրականում ծառայում են կառավարող վերնախավից թաքցրած ատկատների մասին տեղեկություններ հավաքելու և տարբեր տրամաչափի չինովնիկների նկատմամբ կոմպրոմատի փաթեթ կազմելու նպատակով։ Հարկ եմ համարում անդրադառնալ բնապահպանական խնդիրներին։ Խոսքը հատկապես վերաբերում է հանքարդյունաբերական ընկերություններին, որոնք գտնվում են բարձրաստիճան պետական հովանավորչության ներքո։ Ըստ ներկայացված ընթացիկ հաշվետվության 2011 թվականին ստուգումներ են իրականացվել ծրագրով նախատեսված օբյեկտների մոտ 27%-ում, 2012 թվականին 7.5%-ում, 13 թվականին ընդամենը 25%-ում։ Այս նվազող միտումից կարելի է հետևություն անել, որ բնապահպանության նախարարությունը չի կարևորում երկրում առկա բնապահպանական խնդիրները։ Նույն կերպ պաշտպանի տարեկան զեկույցում նշված է, որ չնայած մի շարք բողոքներին բնապահպանության նախարարությունը չի իրականացրել անհրաժեշտ ստուգումներ պարզելու համար, արդյոք Թեղուտի հանքավայրի շահագործման նախագիծն իրականացում է տրված թույլտվությունների համապատասխան, և սա այն դեպքում, երբ կան բազմաթիվ ապացույցներ, որ Թեղուտը շահագործող ընկերությունը գործում է նոր նախագծով, որի համար բնապահպանության նախարարությունը չի ստացվել անհրաժեշտ թույլտվություն, ինչպես նախկին, այնպես էլ ներկայիս նախարարները համառորեն հրաժարվում են Թեղուտում ստուգումներ իրականացնել։ Վերջում նշեմ, որ ինչպես վերահսկիչ պալատի, այնպես էլ մարդու իրավունքների պաշտպանի հաշվետվություններն ու զեկույցները գտնվում են հանրության ուշադրության կենտրոնում։ Հարկ եմ համարում նաև հիշեցնել, որ համապատասխան նախարարությունների ղեկավարները կրում են լիակատար քաղաքական պատասխանատվություն իրենց գերատեսչության աշխատանքների համար։ Ամփոփելով ելույթս փաստում եմ, որ առ այսօր դատախազությունը կամ վերահսկիչ պալատը չեն ներկայացրել բացահայտումների վերաբերյալ հարուցված քրեական գործերի ցանկը, հանրությունն ակնկալում է այդ ցանկի հրապարակումը, այլապես այդ բացահայտումների նպատակի վերաբերյալ մեր հնչեցրած կարծիքը հաստատվում է։ Շնորհակալություն։